Թշնամին, արտաքին թշնամին եւ ներքին թշնամին փորձում է պարակտել մեր ժողովրդին եւ խոցելի դարձնել ներքին եւ արտաքին սպառնալիքների առջեւ։ Այսօրվա մեր երթը գրում է «Պաշտպանենք ազգը, հավատը, հայրենիքը, ընտանիքը»։ Եկել է պաշտպանելու ոչ այլասերման քարոզին, ոչ ընտանիքի ինստիտուտի դեմ ուղված օրենքներին։ Ժողովուրդ եկել է պահը պաշտպանել ազգը, հավատը, հայրենիքը եւ ընտանիքը։ Այս 4 արժեքները այսօր գտնվում են հարվածի տակ։ Միացեք մեզ եւ դեմ կանգնենք ներքին եւ արտաքին ճշնամու գործերից։ Հանուն ընտանիքի, հանուն հավատի, հանուն հայրենիքի։ Ոչ ընտանիքը կազմականդող օրենքների, ոչ միասեռականության քարոշությանը։ Հայաստանում միասեռականության քարոշությունը պետք է օրենքով արգելվի։ Այսօր այդ քարոզիչները արդեն փորձում են դպրոցներ մտնել, դպրոցներում որոշ դեպքեր են եղել։ Միահամուր կերպով պաշտպանենք ընտանիքը կազմականդող օրենքներից։ Միացեք, միացեք։ Իշխանությունները այսօր հնարավորություն ունեն չեղարկել Ստամբուլյան կոնվենցիան Հայաստանի օրենքներով սահմանված կարգով։ Պահանջում ենք չեղարկել Ստամբուլյան կոնվենցիան Հայաստանի օրենքով սահմանված կարգով, եթե իշխանությունները հայտարարում են, որ իրենք արտաքին պատվեր չեն կատարում, ապա իրենց ոչինչ չի խանգարում Ստամբուլյան կոնվենցիան չեղարկել։ Պաշտպանենք ազգը, հավատը, հայրենիքը, ընտանիքը։ Մոտենում է պահը միավորվել հանուն հավատի, հանուն ընտանիքի, հանուն հայրենիքի։ Հայ ընտանիքի գոյությունը թե հոգևոր եւ թե ֆիզիկական առումով վտանգված է թե արտաքին, թե ներքին ճշնամիների կողմից։ Հավատի, հանուն ընտանիքի, հանուն հայրենիքի։ Պաշտպանենք ազգը, հավատը, հայրենիքը, ընտանիքը։ Սերման քարոզին, ոչ օտարերկրյա գործակալներին, Թոթանստի
Միասերականության քարոզիչները կանաչ լույս են ստացել պետական հաստատություններում եւ առաջ են տանում իրենց օրենքները, որոնք ուղղված են միասերականության քարոզչությունը դպրոցներում ամրագրելու եւ միասերականության քարոզիչների մուտքը դպրոցներ ապահովելու համար։ Այսօրվա ակցիայով ոչ ենք ասում միասերականության քարոշչությանը, որը այսօր փորձում են մցնել Հայաստանի դպրոցներ։ Արդեն իսկ կան գրանցված դեպքեր, երբ որ ուսուցիչները իրենց դասաժամերի փոխարեն որոշ դպրոցներում փորձել են միասերականության քարոշչություն իրականացնել։ Մեր պահանջն է Հայաստանում քրեականացնել միասերականության քարոշչությունը։ Անուն հավատի, անուն ընտանիքի, անուն հայրենիքի պաշտպանենք ազգը, ավանդը, հայրենիքը, ընտանիքը։ Ոչ այլասերման քարոզի, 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 պաշտպանենք ազգը, ավատը, հայրենիքը, ընտանիքը։ Ոչ պաշտպանների պաշտպաններին, ոչ պաշտպանների պաշտպաններին, պահանջում ենք չեղարկել Ստամբուլյան կոնվենցիան, Հայաստանի Հանրապետության օրենքների համապատասխան։ Անուն ընտանիքի, անուն հավատի, անուն հայրենիքի, պաշտպանենք ազգը, հավատը, հայրենիքը, ընտանիքը։ Հայաստանի Հանրապետության Ստամբուլյան կոնվենցիան շնորհվել է։
իրականացնում են պետական ինստիտուտների ավեր,
որպեսի այդ ինստիտուտները մեր երկրի համար վճռորոշ պային ի վիճակի չլինեն դիմակայել արտաքին ագրեսիային։ Համատը վտանգված է, որովհետև 2018 թվականի մայիսից ի վեր աննախադեպ հարձակումների է ենթարկվում հայ առաքելական եկեղեցի, իսկ այս տարի սկիզբ դրվեց հայ առաքելական եկեղեցու դեմ գործընթացի երկրորդ փուլը, որին միացավ Մեծ Բրիտանիայի թագու կառավարման ներքո գտնվող BBC լրատվամիջոցը։ Հայրենիքը վտանգված է, որովհետև վտանգված է նրա մաս կազմող Արցախը։ Արցախի հարցում շուրջ 20 տարի ստատուս քվոն պահպանած մեր երկու հայկական հանրապետությունները այսօր հայտնվել են մեր հայրենիքի մաս կազմող Արցախի կորստի առջև։ Ընտանիքը վտանգված է, որովհետև ճշնամու գործակալները իշխանության մեջ փորձում են անցկացնել ընտանիքը, ընտանիքի ինստիտուտը ոչնչացնող օրենքներ։ Այս չորս վտանգների հետ կապված եկեք ֆիքսենք և մեր դիտակության մեջ ամրապնդենք չորս հիմնական բանաձև, չորս բարդ բանաձև։ Առաջինը, ազգը ցանկացած հեղափոխություն գործանարար է և չարիք է ազգի համար, անկախ այդ հեղափոխության անվանումից, անկախ այն հայտարարող ուժից և անկախ թվայացյալ բարի նպատակներից, ցանկացած հեղափոխություն դա մանիպուլյացիա է, իսկ ժողովուրդը այդ գործընթացում միշտ խափված է։ Երկրի համար պատերազմական կամ օկուպացիայի իրավիճակում միակ գործընթացը, որտեղ ժողովուրդը խափված չի և ունի իրական դիտակցված մասնակցություն, դա ազգային ազատագրական պայքարն է։ Իսկ խաղաղ պայմանների համար պետք է սահմանադրորեն ամրագրվի գերակա կարգավիճակ ունեցող միասնական պետական գաղափարախոսություն, որով կսահմանվի մեր երկրի զարգացման ուղղությունն ու նպատակները։ Երկրորդը հավատն է։ Դարերով ի վեր մեր ազգային ինքնությունը պաշտպանած, ազգային ազատագրական պատերազմներում մեր ժողովրդին ոգեշնչած, երբեմն պետական ինստիտուտների դերը իր վրա վերցրած հայ առաքելական եկեղեցին չի կարող անջատ լինել պետությունից և պետության կողմից պետք է հատուկ պաշտպանության ներքո գտնվի։ Ով պնդում է հակառակը, անելիք չունի ՀՀ պետական կառավարման համակարգում և դուրը թող դրսից ծածկի։ Երրորդը, հայրենիքը հայոց ցեղասպանությունից 104 տարի անց և Ադրբեջանում հայերի կոտրածից 29 տարի անց ևս մեկ անգամ փաստում ենք, որ թուրքը վայրակ դշնամի է, իսկ Արցախում ադրբեջանական դրոշը տեսնել ցանկացող հայատյաց Մեհրիբան Ալիևան և իր նմանները Արցախում կարող են լինել միայն ռազմագերու կարգավիճակով։ Եվ չորրորդը, ընտանիքը, միասեռականությունը պղծություն է և այդ քարոզը երեխաների շրջանում իրականացնելը մանկապղծություն է։ Հետևաբար այդ քարոզը իրականացնողները ու դրա պաշտպանները ոչ այլինչ են, քան մանկապիղծներ։ Եվ այսօր այս վտանգների առաջ կանգնած լինելով կոչ ենք անում բոլորին համախմբվել և միասնական ուժերով պաշտպանել ազգը, հավատը, հայրենիքը, հայրենակիցները։
Այսօր մենք ապրում ենք շատ վտանգավոր մի շրջանում։ Մեր պետությանը, մեր պետականությանը վտանգ է սպառում։ Եվ այո, պատճառը նա է, որ այսօր հարձակում է տեղի ունենում հայ ընտանիքի վրա։ Պետության հիմքը ընտանիքն է։ Եվ այս եկած իշխանավորները ուռուցքի նման հարձակվել են մեր պետության, մեր օրգանիզմի վրա, և յուրաքանչյուր ընտանիք, յուրաքանչյուր բջիջ քայքայելով ցանկանում են քայքայել մեր պետությունը։ Որն է երկը, երկը ուռուցքը հեռացնելն է։ Հիմա այդ ուռուցքը ոնց կհեռացվի, դա այսօրվա խնդիրը չէ, դա մեր եղանակներով յուրաքանչյուրը թող իր համար որոշի, բայց որ պետք է այն հեռացվի միասնական ուժերով, որպեսզի մեր ընտանիքները չքայքայվեն, դա փաստ է, որպեսզի մեր պետությունը չկործանվի, դա փաստ է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում որոշ սորոսական իշխանավորների պնդմամբ ցանկանում են դպրոցներում ներդնել սեռականության մասին դասընթացներ։ Իսկ ես ինչ եմ պահանջում, ես պահանջում եմ, որպեսզի վերականգնի ընտանիքի ինստիտուտը և Հայաստանի Հանրապետությունում մանկապարտեզներից սկսած դպրոցներում են, բուհերում են ներդրվի ընտանիք հասկացության մասին դասընթաց։ Մեր երեխաներից սկսած մենք պետք է դաստիարակենք, թե ինչ է ընտանիքը։ Այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի պաշտպանենք հայ ընտանիքը։ Սիրելի հայ, այն մարդիկ, այն մտածողները ու չմտածողները, որ ասում են մեր ազգային ավանդական ընտանեկան մոդելը թույլ է, հետադիմական է ու չի համապատասխանում այսօրվա աշխարհի զարգացմանը, իրանք չարաչար սխալվում են։ Ես կուզենամ մի փոքր բան ասել մեր ազգային գաղափարախոսության ուրեմն հիմնասյուներից մեկի, Գարեգին Նժդեհից մեջբերում անեմ, ուրեմն կինը աղախին չի, կինը ընկեր և օգնական է, ու բերել ցույց տալ, որ հայկական ընտանիքը հետադիմական է ու կնոջ շահերը հաշվի չեն առնվում, դա առնվազն ապուշություն է ու պարտադրված գաղափարը, որը փորձում են մեզ պարտադրել ու ստիպել ու ասել, որ 4500 տարի հայ ընտանիքը իր գործության ընթացքում մի բարասեմ ու եզրապատվեն ամուր ընտանիք ըզոր պետություն։ Սիրելի հայրենակիցներ, խոսվենք նաև Արցախի մասին։ Արցախը այո այսօր նույնպես վտանգված է, բազմաթիվ է փաստերը, բայց ես մի բան եմ ուզում ասել, որ շատ երկար ձգտում չտանեմ։ Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում մուղամ չի լսվելու։ Ով ուզում է լսի մուղամ, ով սիրում է թուրքերին, մեր կյանքը ընդհանրապես Հայաստանի Հանրապետության անձնագիրը հանձնի ու Հայաստանի ու Արցախի Հանրապետությունների հողից ոտը քաշի, գտնա որտեղ ուզում է իր մուղամը լսի։ Մեր երկրներում, մեր հայոց հողի վրա մուղամ չի լսվելու։ Մենք ունենք մեր սեփական երաժշտությունը, մենք ունենք մեր ազգային երաժշտությունը, և Հայաստանի Հանրապետությունում պետք է լսվի միայն ու միայն ազգային, բավական է։ Ողջունում եմ մեզ բոլորիս այս կարևոր ազգանվերք հայի համար։ Այսօր խոսելու ցանկություն չունեի, բայց մի քիչ առաջ մեզ ինֆորմացիա ասա, որ ԵՊՀ-ում Լարա Ահարոնյանը և իր ռողմակը, սրբապինձների ռողմակը անցկացրել է դերևս մայիս ամսին ձախողված իմ մարմինը անձնական է գրքի ներկայացումը, հավաքվել են մի քանի հոգի և
գործ ներկայացրել են այդ գիրքը, այսինքն իրենց սրբապիղս քայլը, որ դերևս մայիս ամսին փորձում էին հասկացնել, սուսիկ-պուսիկ արել են, հասկանալով, որ այդ քայլը հնարավոր է սադրանք է ազգային մտածելակերպ ունեցող ուժերի համար և հիմնականում արվել է նրա համար, որ շեղի հանրության ուշադրությունը Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարի նախարարների հանդիպումից մենք փորձեցինք հնարավորինս չգնա սադրանքի, բայց իմաստով տվելով արդյունքից պահանջում ենք Հայաստանի Հանրապետության իշխանություններից պահանջում ենք շատ հստակ ձեռնարկել միջոցներ, ես բոլոր սրբապիղսներին, Լարա Արոնյանի նմաններին հեռու պահել մեր երեխեքի կրտությունից, հեռու պահել, որովհետև մենք ենք հանդուրժելու, որ մեր աշկերի առջև, մեր բոլորի աշկերի առջև իրենց ցանկացած, իրենց ճաշակին համապատասխան այս սրբապիղս ծրագրերը իրականացնել մեր կրթական համակարգում, չի լինելու, հավատացեք, թույլ չենք տալու, դարեր շարունակ մեզ պաշտպանել, պահել է մեր ընտանեկան մոդելը, հայ ընտանեկան մոդելը, որը ամբողջ աշխարհում եզակի է, և մենք թույլ չենք տալու, որ որևիցե մեկը ավել որ նա լինի, թույլ չենք տալու, որ իրեն սրբապիղ ծրագրերով քանդեն, թուլացնեն, սասանեն այդ մոդելը, խոստանում ենք, թույլ չենք տալու, և մի դերդեք մեզ, որպիսի մենք ձեռնարկենք սահմանադրությամբ և օրենքի շրջանակներում բոլոր միջոցները, որպիսի կանխենք այդ սրբապիղ ծրագիրը, հավատացեք, մենք օգտվելու ենք սահմանադրությամբ մեզ ընձեռված բոլոր հնարավորություններից։ Այսքանն էի ուզում ասել, սիրելի հայրենակիցներ, մի քիչ առաջ են տեղեկացրել, մեկ անգամ ևս ամուր ընտանիք, հզոր Հայաստան, ամուր ընտանիք, հզոր Հայաստան, ամուր ընտանիք, հզոր Հայաստան, ամուր ընտանիք, հզոր Հայաստան, ձերքերդ հեռու պահեք մեր ընտանիքից, մեր եկեղեցուց, մեր լեզվից, մեր մշակույթից, ձերքերդ հեռու պահեք, եթե չեք ուզում, որ այդ ձերքերը ցավի, հեռու մնացեք, շնորհակալություն սիրելի հայրենակիցներ։ Շանշվեցինք ժողովուրդ, հիմա գնում ենք են նախարությունների շենքի մոտով, ուտեմ ուլ այն նախ Եվրոպայի խորհրդի գերասենյակի մոտով։ Ստամբուլյան կոնվենցիան ցույց չեք տալու վավերացնել, ոչ Ստամբուլյան կոնվենցիային, ոչ Ստամբուլյան կոնվենցիային, ոչ Ստամբուլյան կոնվենցիային,
կազմակերպող օրենքների։ Ոչ ընտանիքը կազմակերպող օրենքների։ Ոչ Ստամբուլյան կոնվենցիայի։ Ոչ սորոսական օտարերկրյա գործակալներին, ոչ թշնամու գործակալներին։ Գործակալները դուրս շպրտվեն Հայաստանից։ Հզոր Հայաստան։ Պաշտպանենք ազգը, ամատը, հայրենիքը, ընտանիքը։ Պաշտպանենք հայ առաքելական եկեղեցուն, պաշտպանենք ավանդական ընտանիքը, պաշտպանենք Արցախը։ Ստամբուլյան կոնվենցիան ջիվա վերածելու, ջիվա վերածելու։ Հանուն հավատի, հանուն ընտանիքի, հանուն հայրենիքի, հանուն ընտանիքի, հանուն հայրենիքի, հանուն Հայաստանի, հանուն Արցախի, հանուն Հայաստանի, հանուն Արցախի։ Հայ առաքելական սուրբ եկեղեցին ժողովրդի պաշտպանության ներքո է։ Թույլ չենք տա մասնատել հայ առաքելական եկեղեցին։ Ինստիտուտներում։
Բարձեց։ Ընտանիքը բացառապես կնոջ և տղամարդու միություն է։ Եվ այն կազմականդող օրենքները թույլ չենք տալու, որպեսզի Հայաստանում ընդունվեն։ Հայ ընտանիքի հոգևոր և ֆիզիկական անվտանգությանը սպառնացող վտանգները չեզոքացվելու են։ Եթե արտգործ նախարարությունը չի կարողանում համաշխարհային պատասխան տալ Արցախում Մեհրիբան Ալիևայի կողմից բուխամ լսելու ուրեմն կոչին, ուրեմն այդ պատասխանը կտանք մենք։ Մեհրիբան Ալիևան Արցախում բուխամ կլսի մի տարբերակով, ռազմագերու տարբերակով։ Այո, լիանշանա։ Եսի կարանք մեր ընդհանուր բանկարգե։ Մերի, բան ռազմագերի։ Ուրեմն հայատյած Մեհրիբան Ալիևան Արցախում կարող է հայտնվել միայն ռազմագերու կարգավիճակով։ Միայն ռազմագերու կարգավիճակով։ Միայն ռազմագերու կարգավիճակով։ Իսկ այն երկու սորոսական կազմակերպություններին, որ ուղղորդել եք Արցախ, շուտով ակաշներից բռնած դուրս եք շպրտելու այնտեղից։ Եվ կուղարկենք իրենց սիրելի Մեհրիբան Ալիևայի մոտ Բաքու, թող ինչքան ուզում են իրար հետ բուղամ լսեն։ Այ ընտանիքը, այ ազգի պաշտպանության ներքո է։ Եվ ոչ մեկ, ոչ մի պետություն, ոչ մի սորոսացի, ոչ մի բիրդ չի կարող հայ ընտանիքը բարկաբեկել, հայ ընտանիքը կազմականդել։ Հայ ընտանիքը էտալոն է բոլոր երկրներում ընտանիքի համար։ Ընտանիքը տղամարդու և կնոջ միասնությունն է, իսկ հայ ընտանիքը նաև առանձնացել է նրանով, որ այդպես ծնվել են բազմաթիվ երեխաներ։ Մենք թույլ չենք տալու, որպեսզի մեր ազգը զրկենք երեխա ունենալու կարողությունից։ Մենք թույլ չենք տալու, որպեսզի Հայաստանում աբորտները հրահրենք։ Մենք թույլ չենք տալու, որպեսզի վերացնենք մեր ազգը։ Հայ ընտանիքը հայ ազգի պաշտպանության ներքո է, և որևէ մեկի կեղտոտ թաթիկները չեն կարող կպնել հայ ընտանիքի։ Այսօր Հայաստանում մենք իրականացնում ենք հայ ընտանիքը պաշտպանող ակցիա։ Ես կոչ եմ անում Եվրոպային, Ամերիկային, Ռուսաստանին, Չինաստանին, մյուս բոլոր երկրներին հիշել, որ իրենց պետության, պետությունների, իրենց երկրների ամրությունը պայմանավորված է ընտանիքներով։ Ես կոչ եմ անում բոլոր երկրներին իրականացնել ընտանիքի պաշտպանության համար ակցիաներ և վերականգնել ընտանիքի դերը իրենց երկրներում։ Եվրոպա միացին Հայաստանի։ Ուրեմն վաղը դեկտեմբերի 7-ին եվրոպական 10-ից ավելի երկրներում միաժամանակ մեղի են ունենալու ակցիաներ ի պաշտպանություն ավանդական ընտանեկան ինստիտուտի։ Եվրոպական ժողովուրդները տարեց տարի ավելի ուշքին ձևով, քանի որ այն ավերը, որ այսօր տիրում են, որ այսօր փորձում են օրինականացնել Հայաստանում,
Եվրոպական երկրներում արդեն մտել է իրենց ընտանիքներ։ Եվ իրենք այդ ազատագրական դրոշը, այդ լիբերալ ֆաշիզմի դեմ ազատագրական դրոշը տարեց տարի ավելի ու ավելի բարձրացնում։ Եվ այսօր հայ ընտանիքի առջև տարածած սպառնալիքները հնարավոր է չեզոքացնել ոչ թե նոր հեղափոխությամբ, այլ ազգային ազատագրական պայքարով, ազատագրման դրոշը բարձրացնելով։ Ազատագրման սկիզբը դրված է արդեն, և արայիկ հարությունների նման բղծությունների պաշտպանները տեղ չունեն ՀՀ պետական համակարգում։ Հայ ընտանիքը, հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, հայոց լեզուն, Արցախը և մյուս բոլոր մեր արժեքները ժողովրդի պաշտպանության ներքո են և թշնամու կողմից ներդրված օտարերկրյա գործակալների մտքով անգամ չանցնի ոտնձգություններ իրականացնել մեր այդ արժեքների նկատմամբ։ Հիմա մենք շարժվում ենք Եվրոպայի խորհրդի գրասենյակի մոտ, որտեղ կլինի հայտարարություն, եթե կցանկանան ելույթներ և այնուհետև կավարտեր։ Գնացինք։ Ամուր ընտանիք, հեսոր Հայաստան։ Ամուր ընտանիք, հեսոր Հայաստան։ Ոչ Ստամբուլյան ախտի։ Պատիվ ունեն ծովես, միացեք երդի։ Պաշտպանենք ազգը, համատը, հայրենիքը, ընտանիքը։ Պաշտպանենք ազգը, համատը, հայրենիքը, ընտանիքը։ Հայաստանի Հանրապետությունում այլասերման քարոզ տարածում, օրինականացում չի լինելու։ Հայաստանի Հանրապետությունում Ստամբուլյան կոնվենցիան չի վավերացվելու։ Հայաստանի Հանրապետությունում Ստամբուլյան կոնվենցիան չի վավերացվելու։ Ամուր ընտանիք, հզոր պետություն։ Հայաստանում ընտանիքը բացարձակ և բացառիկ արժեք է։ Դա փոփոխման, աղճատման ենթակա չէ։ Ենթակա չէ։ Ենթակա չէ։ Ոչ այլասերման քարոզին, ոչ Ստամբուլյան կոնվենցիային, ոչ այլասերման քարոզին, ոչ Ստամբուլյան կոնվենցիային չի վավերացվելու։ Չի վավերացվելու։ Չի վավերացվելու։ Չի վավերացվելու։ Չի վավերացվելու և վերջ։ Հայաստանի Հանրապետությունում հայկական, ավանդական ընտանիքը բացարձակ արժեք է, և
որևիցե մի ուժ, ով էլ որ նա լինի, իրավունքի եւ մենք ցույլ չենք տալու, որպեսզի հարվածի տակ դնի այդ արժեքը, մեր սրբությունը։ Տարեր շարունակ մեր տեսակը հայը պաշտպանել, պահել է մեր ընտանեկան մոդելը եւ այսօր հարվածի տակ դնել, որևիցե մեկին ցույլ չենք տալու։ Հայաստանի Հանրապետությունում հայկական ավանդական ընտանիքը բացարձակ արժեք է եւ որևիցե մեկին ցույլ չենք տալու, որպեսզի հարվածի տակ դնեն մեր սրբությունները, մեր ընտանեկան արժեքները, մեր ավանդույթները։ Ամուր ընտանիք, հզոր Հայաստան։ Ամուր ընտանիք, հզոր Հայաստան։ Ամուր ընտանիք, հզոր Հայաստան։ Հայ ընտանիքը մեր բոլորի պաշտպանության ներքո է։ Հայ ընտանեկան մոդելը մեր բոլորի ազնական պաշտպանության ներքո է։ Եվ համատասեք, մենք պաշտպանելու ենք այն սահմանադրությամբ մեզ տրված բոլոր միջոցներով, բացառապես բոլոր միջոցներով։ Այդ Հանուն հավատի, հանուն ընտանիքի, հանուն հայրենիքի։ Հանուն հավատի, հանուն ընտանիքի, հանուն հայրենիքի։ Հանուն հավատի, հանուն ընտանիքի, հանուն հայրենիքի։ Հայաստանում այս արման քարոզը պետք է աճել մի օրենքով։ Հանուն ընտանիք, հզոր Հայաստան։ Ստամբուլյան կոնվենցիան չի վերացնելու։ Այդ քանի կանսեք հլա արտեշեք այս Հանուն հավատի, հանուն ընտանիքի, հանուն հայրենիքի։ Հանուն հավատի, հանուն ընտանիքի, հանուն հայրենիքի։ Ազգիս, կրոնիս, պատվիս, ներիչես։ Ազգիս, կրոնիս, պատվիս, ներիչես։ Thank you.
Սիրելի ժողովուրդ, հա Ոչ, Ստամբուլյան կոնվենցիա է։ Ուրեմն այս շենքում են գտնվում, նստում Եվրոպայի խորհրդի զավթիչները։ Մարդ ընդե մարդ դրեք չանս տելի ավտո չգա, ենս ասեք շլամբամը թո պակեն։ Ուրսա դալիս։ Ոչ Ստամբուլյան աղբի։ Մեկ։ Ոչ Ստամբուլյան կոնվենցիային։ Ոչ Ստամբուլյան կոնվենցիային։ Ոչ Ստամբուլյան կոնվենցիային։ Ոչ Այլազերման քարոզի։ Ոչ Այլազերման քարոզի։ Ոչ Ստամբուլյան ընկեցիկի։ Ոչ Այլազերման քարոզի։ Բարեն կոմբետի։ Ընտանիքների միկապե։ Չհամարցակվեն աղտոտեն մեր մանուկների երկնակամարը։ Մեր ազգային հերոսները նրանց համար ապակա են ապահովել։ Ոչ Ստամբուլյան կոնվենցիային։ Ոչ Այլազերման քարոզին։ Հայաստանի Հանրապետությունում Ստամբուլյան կոնվենցիան չի վավերացվելու։ Հանուն հայրենիքի, հանուն ընտանիքի, հանուն հավատի։ Ուրեմն այս շենքում են նստում Եվրոպայի խորհրդի զավթիչները, ովքեր իրենց գործակալների միջոցով մեր ժողովրդի նկատմամբ իրականացնում են արժեհամակարգային ագրեսիա և ըստ էության պատերազմ են հայտարարել հայ ընտանիքին։ Էլ չեմ ասում, որ 2016 թվականի ապրիլյան ռազմական գործողությունների ժամանակ, երբ որ Արցախում թեժ մարտեր էին ընթանում, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահ Պեդրո Ագրամունտը հայտարարեց, որ Հայաստանը պետք է դուրս բերի իր զորքերը իբր Ադրբեջանի օկուպացված տարածքներից։ Այսինքն այս կառույցը թե հոգևոր, թե ֆիզիկական առումով ագրեսիա է իրականացնում, կամ նպաստում է այդ ագրեսիա իրականացմանը մեր ժողովրդի նկատմամբ։ Ուրեմն, հարգելի հայրենակիցներ, քույրեր և եղբայրներ, ազգային հոգևոր և ավանդական ընտանեկան արժեհամակարգի երկու հենասյուների, հայ առաքելական եկեղեցու և ավանդական ընտանիքի ոչնչացման ուղված բացահայտ կամ թաքուն կետով իրականացվող քարոշչական իրավական գործընթացները մտել են ավարտական փուլ։ Մարդկանց իրավահավասարության և ազատության կեղծ շղարշի ներքո իրականացվում են մարդու հոգևոր և ֆիզիկական այլասերմանն ուղված գործընթացներ, մշակվում և ընդունվում են ընտանիքի ինստիտուտի դեմ ուղված միջազգային պայմանագրեր, օրենքներ և այլ իրավական ակտեր։ Տարբեր այլասերումների և միասեռականություն կոչվող բղթության պաշտպանությամբ և բացահայտ խարոշությամբ հանդես են գալիս Հայաստանում հավատարմագրված արևմտյան մի շարք երկրների դեսպաններ և դեսպանության ներկայացուցիչներ, Եվրամիության հայաստանյան գրասենյակի ներկայացուցիչներ, ինչպես նաև ՀՀ կառավարության անդամներ, ՀՀ ազգային ժողովի պատգամավորներ և այլ պաշտոնյաներ։ 2018 թվականի մայիսից ի վեր հայ առաքելական եկեղեցու հոգևոր սպասավորների ու վեհապար հայրապետի դեմ մի խումբ մարդկանց և կարքալուց հոգևորականների կողմից իրականացված քարոշչական
եւ անձնական ոտնձգությունները մեղավորվում են հանրային կյանքում հայ առաքելական եկեղեցու դերակատարության բարձրացման առնչությամբ ԱՄՆ պետքարտուհարության հնչեցրած մտահոգության տրամաբանության մեջ։ Առ այսօր արևմուտքի ջանքերը Հայաստանում ավանդական ընտանեկան ընկալումների ու քրիստոնեական բարոյականության լենգափոխման, այլասերուների օրինականացման, դրանց որպես նոր ամրագրման գործում որոշակի չափով չեզոքացվել են։ Արկա դիմադրության նորից սակայն այսօրվա նոր իրողությունների արկայության պայմաններում դա այլևս բավարար չէ։ Դե հիմա ի՞նչ անենք, փակենք ջանքը։ Ասենք թող չհասնեն, ասենք փանենք անում գալիս ոնց է ձևավորվում։ Գնահատելով բոլոր մարտահրավերները եւ արկա սպառնալիքները արձանագրում ենք, որ տարիներ շարունակ պետական եւ ազգային ինստիտուտների դեմ իրականացվող այդ գործընթացները չհայտարարված պատերազմի դրսևորումներ են, ուղղված ավանդական ընտանիքի հայ մարդու ազգային ինքնության եւ բարոյականության, հայ առաքելական եկեղեցու, դրա հոգեոր սպասավորների, քրիստոնյաների, քրիստոնեական արժեհամակարգի դեմ։ Սա մեզ պարտադրված կենաց մահու պատերազմ է։ Մենք հստակ գիտակցում ենք, որ այդ պատերազմը մեզանից յուրաքանչյուրի համար հայրենական է, նոր ավարայր։ Ուստի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի յուրաքանչյուր ընտանիք իրավունք ունի եւ պարտավոր է դիմելու ինքնապաշտպանության, պաշտպանելու մեր հայրենիքն ու եկեղեցին, հավատնու ընտանիքը, արժեքները, մեր ինքնությունը, ազգային հոգևոր արժեհամակարգը, բարոյականությունը, արժանապատվությունն ու պատիվը։ Եվ մենք հավատում ենք, որ մեզ պարտադրված այս պատերազմում իրական ազգանվեր ուժերի միաբանության, մեր Տեր Աստծո առաջնորդությամբ, օգնությամբ եւ զորությամբ մենք հաղթելու ենք։ Հիմա գտնվելով այսօր այս եվրոպացի զավթիչների գրասենյակի մոտ, ուզում եմ մեկին ևս ավելացնել, որ հանկարծ ինքը շատ ճուրախանա, որ իրեն չեն քիշել։ Ուրեմն հանցած տարի ԱՄՆ պետքարտուհարությունը զեկույց տարածեց, որ հայ առաքելական եկեղեցու դերը Հայաստանում բարձրանում է, որից հետո եկեղեցու եւ վեհապարի դեմ սկսեցին հարձակումներ։ Հիմա թող ԱՄՆ դեսպանը հանկարծ ճուրախանա, որ իրեն մոռացել են, պահավոր գա իրեն են քիշեցնելու։ Եվ ամերիկյան զավթիչներին իր եվրոպացի խամաճիկների հետ միասին ուղարկելու ենք տուն, եթե իրենք շարունակեն մեր նկատմամբ իրականացնել այս ագրեսիան, որ այսօր իրականացնում են։ Հայաստանում երկար տարիներ գործող, ուրեմն Սորոսի հիմնադրամը, Սպարտակի հանրապետությունը, Ստամբուլի կոնվենցիա, չիվա վերացնելու, չիվա վերացնելու եւ մեր։ Մենք եվրոպացիներից շատ մեծ բան չենք պահանջում, շատ մեծ բան չենք պահանջում։ Պահանջում ենք ընդամենը արգել մեզ, արգել մեր ավարտությունը։ Պահանջում ենք ընդամենը մեզ հետ խոսել որպես հավատարմ ավարտարի։ Մեզ տիպել, մեզ պարտադրել եւ ասել, որ ձեր պապերը, ձեր պապերի պապերը այնպես որ ապրել են դասախալը, եւ հիմա մենք հայտնաբերել ենք նոր մոդել ապրելու, եւ դուք պարտավոր եք, քանի որ մենք այդպես ենք ուզում, դուք պարտավոր եք այդպես ապրելու։
չի լինելու նման բան, բացարձակապես, չի լինելու։ Մեր պապերի ապրած ավանդույթներով, մեր ավանդական արժեքներով, մեր ընտանեկան մոդելով, այս ամենի շնորհիվ է, որ հայը, հայ տեսակը պահպանվել է եւ հասել է մինչ օրս։ Որևիցե մի եվրոպացի, որևիցե մի եվրոպական զինվոր մեզ չի պաշտպանել, մեր զինվորն է պաշտպանել մեր ազգը, մեր զինվորի զենքի շնորհիվ է, մեր ընտանիքի շնորհիվ է, որ մենք հասել ենք 21-րդ դար։ Եվ խնդրում ենք ընդամենը եվրոպացիներին, որ մեզ հետ հարգալից վերաբերվեն, թե չէ մենք ստիպված կլինենք նրանց պարտադրել, որ մեզ հարգեն։ Ասեմ ավելին, այսօր քաղաքակիրթ ճակատի մեջ առաջադեմ Եվրոպայի աշկերտի առաջ 30 տարի է, ինչ Թուրքիան ապօրինաբար փակել է Հայաստանի Հանրապետության պետական սահմանը եւ բլոկադայ է ենթարկել մեզ։ Նույն այս առաջադեմ ճակատի մեջ քաղաքակիրթ եվրոպացիների աչքի առջև եւ փոխանակ նրան, որ եվրոպացիները փորձեն միջամտել, ստիպել, պարտադրել Թուրքիային, որպեսզի բացի անօրինական փակած սահմանը, նրան խորհում են մեզ ստիպել, որ մենք հրաժարվենք մեր ընտանեկան մոդելից։ Չի լինելու նման բան, հարգելի եվրոպացիներ, մտքերովը չհասնեք, այո, փոփոխություն լինելու է, բայց այդ փոփոխությունը լինելու է ձեզ մոտ, դուք եք վերադառնալու ձեր ավանդույթներին, դուք եք վերադառնալու Աստծո կողմից ստեղծված, տված տղամարդու եւ կնոջ կողմից միության եւ ընտանիքի ավանդույթների, դա դուք եք վերադառնալու եւ դուք չեք կարողանալու մեզ ստիպել, որ մենք հրաժարվենք այն բանից, ինչը մեզ պահել, պաշտպանել